Popo khutsun chka martik markants anektselen es zyan sarutsitak hartsen voroshum hartsen voroshum tegh stegtsen markants gayn asen zes tegaphokhumenk martik varkeren verse bartsar tokosadrikterov apranken bire darsits kam ishor mekis parkov apranken versel eke kangne vor irants entanikte goyutyuna pashpan steg martik ansa vartsov chen stanum gumar ora vartsov irants entanikteri hokseru hokum Մեզ 53 օր պետքա որ պայքարենք այս տոնավաճառի բացման համար։ Այդպես բան չի կարա լինի։ 3 օր ժամանակ ասացին որ 3 օր ժամանակ մարդ իմ աշխատավարձով օրավարձով տունատանում ընտանիքապահ 2000 դրամ։ 2000 դրամ այսօր ինքը տուն չի տալ իր ընտանիքի անդամները սպասում են մարդը գումար տանի տուն։ Որտեղից այդ գումարը հայթայթի որ տան տուն ընտանիքի հոգսերը հոգսա վարկի գումարները փակվի։ Իրաց տները մեքենաները անշարժ գույքը բոլորը գրավի տակա դրված։ Վարկը գալու է վարկ Բանկասի այս բոլոր պետականացնում ենք ձերը չի ով կառավարության անդամներից մեկը գա կասի քո գումարը մենք փոխհատուցում ենք արի դու գնա այս իշտեղ մարդիկ ժամանակապես որ հնարավորությունն նոր տեղերին հարմարվեն նոր տեղեր սարքեն որ ես գումար ապրանքը տեղափոխեն հարմարվեն իսկ ապրանքատերը որ ապրանքատեր ապրանքա ուղարկի ինքը չի սպասում մարդու գումարը որտեղից հայտայտի որ ապրանքի գումարը ուղարկի գնա հիմա մենք ես հաշմանդամ մարդ եմ Ոչ միտեղ ինձ աշխատանք չեն տալ, ես ընտանիքի գույությունը պահում եմ, ստեղ եմ պահում։ Հիմա այստեղից որ կանգնած եմ, գումար չեմ կարող հայտայտեմ, տանեմ ընտանիքիս հարցերը լուծեմ իմ դեղերի հարցերը։ Այսինքն անգամ մեկ օր չաշխատելը ձեզ համար խնդրահարույց է։ Ոչ խնդրահարույց է, մենք եթե մարդը գումար չի տանում տուն, տան ընտանիքի անդամները սպասում են տամյակ աշխատունակ ձերքնա, որտե՞ղ գումար հայտայտի, որ ինքը ընտանիքի գույության հարցը լուծի, այս անձևի ծրտի ձան պայմաններում։ Եթե փակում են ժամանակ պետքա տան ինքը ադմինիստրացիան մեր շտկի այդ թերությունները ժամ ասեն 2-3 ամիս ատելու շտկի նորմալ սկսեն աշխատել միակ պայմանը դա ուրիշ հիմա այս ձմեռվա պայմաններում մարդիկ հնարավորություն չունեն տեղափոխվեն նոր տեղ ստեղծեն նոր պայմանները ստեղծեն իրենց ապրանքը որ դե տեղափոխեն որ հարմարվեն կանգնեն հիմա ձեր ղեկավարությունը տեսչական մարմին է հանդիպում տեսչական մարմնի ղեկավարին ինչ սպասելիք ունեք մենք ոչ մի սպասելիք ոչ մեկի չունենք ներկա պայմաններում միայն 10 օրը գալիս են նկարանում են Մեզանից վերցնում ենք, խոսակցում ենք, գնում ենք, բայց ոչ մի փոփոխություն չկա։ Բոլորն էլ գալիս նկարում գնում են։ Բանա, չէ, համ կաշխատենք, համ մենք կսարքենք։ Մենք պայմանին են համաձայնենք, համ կաշխատենք, համ մեր գույությունը կպահպանենք, համ էլ մենք այդ պայմանները կստեղծենք, որ հակարդային լինի, պայմանները ստեղծենք, հանկարծակի հետ չլինի, բայց մենք պայցյունավտանք, հրավտանք ոչ մի ապրանք չունենք շուկայում։ կատարված է հենց հիմա 30 տարվա պայմաններ մեջ մի էս չէ փակ վիճակով էս վիճակով արդեն 20 տարին լրացել է դո բանը որ դեպ չի եղել ուրեմն սաղ պահպանվել է չէ վիճակը քանի մարդկանց այսօրվա պայմաններով ոչ մեկ հաշվի չի առնում որ ճգնաժամային իրավիճակա պատերազմական իրավիճակա ոչ մի տեղից մարդիկ եկամուտ չունեն կողմնակի իրանց ընտանիքները օրա վարձով են պահում